Մի վերադարձիր այրվող տուն, զուտ որովհետև դրսում ցուրտ է։ Դա կարա լինի նախկին հարաբերությունները, նախկին աշխատանքը, կամ զուտ այն կյանքը, որին ուղղակի գոյատևում էիր։ Բոլորն էլ նույն կրակն են։ Դու վերջապես դուրս ես գալիս այն վայրից, որը քեզ ներսից այրում էր։ Սկզբում թեթևություն ես զգում, բայց հետո գալիս է ցուրտը, մենակությունը, անորոշությունը, չիմանալը, թե ինչ անել։ Ու հենց այդ պահին կրակը քեզ սկսում է ջերմ թվալ։ Դու հիշում ես մենակ լավ պահերը, մոռանալով, որ հենց այդ ջերմությունն էր քեզ այրում։ Բայց մի բան հիշի, այն որ հիմա դժվար է, չի նշանակում, որ սխալ որոշում ես կայացրել։ Երբեմն ցուրտը զուտ այն սեզոնն է, որտեղ մի դուռը փակվել է, բայց մյուսը դեռ չի բացվել։ Այդ տունը չի դադարել այրվել քո գնալուց հետո։ Դու ուղղակի ներսում չես, որ զգաս այդ կրակի ցավը։ Ժամանակավոր ցրտին կարելի է դիմանալ, այրվող տան մեջ ապրել՝ չէ։ Այդ պատճառով մի վերադարձիր այնտեղ, որտեղից որ Աստված քեզ փրկել է։ Մենակ այն պատճառով, որ նոր ճանապարհը քեզ անծանոթ է թվում։